Մի հատ նայեք մեզ. Ազատանի մեր հյուրերը տեսեք Կրթահամալիրի տոնին ոնց են գալիս, տեսեք. Ուղ սո բարև ձեզ. Շնորհավոր! Ապրեք! Ուղ ես ինչ լավնեք, երեխեք էլ հավաքվեք. Մի հատ հնչեղություն եւ այլը պատկերացնենք, հա։ Ինչ թվում է անկեր։ Այդ մասին մի քիչ ու՞մ ես նկարել, ինչի մասին է։ Նկարը դե ասա տեսնենք ովքեր են հերոսները։ Էսի Ջեմանն է։ Ուրա Ջեման։ Չէ։ Ուր է Ջեման։ Իրական Ջեման ով է, ձեռք վարձացրու։ Ուր է իրական Ռիման։ Էսի Ռուբենը։ Ովա։ Ռուբենը։ Ռոբ, հա դու ես, հա, հա, հասկաց, հա։ Էսի Նարեկնա։ Նարեկնովա։ Նարեկ, ես ինչ լավ կերած խմած ես։ Էսի Ինանա։ Ահա, հրաշք։ Էսը Միքայելն է, Միքայելն։ Հա, մեր Միքայելնա, հրաշալի է։ Էսի Ինան եկեղեցու։ Հիշում ես եկեղեցու անունը։ Օգնեք Ռուբենին։ Ստեփանոս, Ստեփանոս։ Ահա, դեպրնեք բոլորի Ազատանի կիրակնօրյա դպրոցի ծաների պատրաստած աշխատանքներն են։ Ընկեր Ձիաննան,